Երեխայի հետ կապված կա մի բան, որի մասին մենք մեծահասակներս իրավունք չունենք լռելու։ Երեխան կարող է սխալվել, չլսել, բարկանալ, լացել, դժվար վարք դրսևորել, բայց կա մի սահման, որը երբեք չպետք է անցնել։ Երեխային վախեցնելը, նվաստացնելը, ֆիզիկական ուժ կիրառելը կամ արժանապատվությունը վիրավորելը դաստիարակություն չէ։ Երեխան դեռ նոր սովորում է հասկանալ իր զգացմունքները, կառավարել իր վարքը և ճանաչել աշխարհը։ Այդ ճանապարհին նրան պետք է ոչ թե վախ, այլ ուղղություն, ոչ թե նվաստացում, այլ աջակցություն։ Երեխան այն մարդն է, ով ամենաշատն է վստահում մեծահասակին, և հենց այդ վստահությունն է, որ մենք պարտավոր ենք պաշտպանել։ Ծնողներ, ուշադիր եղեք ձեր երեխաների խոսքի, տրամադրության և վարքի փոփոխությունների նկատմամբ։ Երբեմն երեխան չի կարողանում ճիշտ ձևակերպել այն, ինչ իրեն անհանգստացնում է, բայց իր պահվածքով կարող է ձեզ ազդանշան տալ։ Հարցրեք, լսեք, հետևեք։ Իսկ մենք, անկախ մեր դերից՝ ծնող, մանկավարժ, մասնագետ, պետք է հիշենք, որ մեր ամենամեծ պատասխանատվությունը երեխայի կողքին լինելն է և չվնասել նրան ոչ բարոյապես, ոչ հոգեպես։ Երեխային ուղղություն կարելի է ցույց տալ սիրով, հարգանքով և սահմաններով, այլ ոչ թե վախի և նվաստացման միջոցով։ Եվ ի վերջո, երեխայի անվտանգությունը սկսվում է մեծահասակի գիտակցությունից։